Послать ему Бог без порой, Мать и старичку, ей разов силу, Послать им сердце, без порой, У кого горя, косырь ты найду, Янки сендатка, есть не знамене, У кого горя, косырь ты найду, Янки сендатка, Речи мой зрехчу, Вечтеру санкам, Кес парабане, Еви муй сери, Луй серов чахру, Аслати моко, Кес парабане, Луко пер гара, Косер ти дайло, Янки сен гацка, Еске знамире, Луко пер гара, Косер ти дайло, Янки сен гацка, Նստենք եղբայրներ քույրեր, ասենք սրտանց, Փառք Հիսուսին այս առավոտվա համար, Փառք Տիրոջը եկեղեցին իր ընթացքի մեջ է Աստծո ողորմությամբ, յուրաքանչյուր պաշտամունք ես հավատում եմ, որ դա Աստծուց տրված մեզ նվեր է, ողորմություն է, պարգև է, որ մենք այսօր հավաքված ենք այստեղ միասին Աստծո խոսքին հաղորդ լինելու։ Գիտեք, եղբայրներ, քույրեր, նորություն ասած չեմ լինի, որ եկեղեցին պիտի մնա իր բարձունքի մեջ, իր պատրաստ վիճակի մեջ, իր ծառայության մեջ, որտեղ դա Քրիստոսի մարմինն է, եւ մենք ամեն մեկս որպես Աստծո ժողովուրդ, որպես եկեղեցու մարմնի անդամներ, պարտ ենք մեր տեղում լինել արթուն եւ զգաստ, որտեղ այսօր ընտանիքներ, վիճակներ, պարագաներ, նեղություններ, տարապանքներ, հիվանդություններ, ինչ որ կուզեք այս տարապալից աշխարի մեջ, մարդիկ վիճակներով են անցնում, եւ եկեղեցին, ինչ եմ ասում, պարտ է, պիտի լինի իր դիրքի մեջ, որպեսզի կարողանա Տիրոջ ողորմությամբ, Աստծո Սուրբ Հոգու օգնականությամբ համապատասխան ծառայություններ բերելու բոլոր նրանց համար, ովքեր կարիքի մեջ են, իսկ ով կարիք չունի, իհարկե բոլորս էլ որոշակի կարիքների մեջ ենք, եւ Աստված օգնական լինի, որպեսի իրապես մարմինը եկեղեցին լինի այն հանգրվանը, այ հիմա միտքս եկավ այն բարի սամարացու օրինակը, որ սամարացին, երբ որ վիրավորվածին վերցրեց եւ տարավ դեպի պանդոկը, պանդոկապետին ինչ որ բաներ տվեց, վճարումներ արեց եւ ասեց հոգ տար։ Եվ ես հավատում եմ, որ այդ պանդոկը Աստծո եկեղեցին է, որտեղ պանդոկապետը Աստծո Սուրբ Հոգին է, որ հոգ է տանում մեզ յուրաքանչյուրիս համար մեր կարիքների մեջ։ Աստված օգնական լինի բոլորիս, Աստված զորացնի յուրաքանչյուրիս մեր եղած վիճակների մեջ։ Անցնող 5-7-ին մենք միասին ենք գոհաբանության Աստծո ժողովուրդը միասին վայելում էր Տիրոջ օրհնությունները, իհարկե հիշում ենք բացականերին, ովքեր տարբեր պատճառներով բացակա գտնվեցին, անկեղծ ասած, այդպես աչքիս առջև էր միշտ բոլոր բացակաները, որոնք տարբեր ուղղակի պատճառներով հասկանալի է, որ գուցե և նաև հարգելի մարմնի տկարության և տարբեր պատճառներով մեր մեջ չէին, բայց աղոթող ենք, որ մեզանից որևիցե մեկը Աստծո շնորհքից երբեք ու երբեք ետ չմնա, եղբայրներ, քույրեր։ Գիտեք, շնորհքից ետ մնալու տարբեր պատճառներ կա, ինչպես մարմնի տկարություն, հիվանդություն, փորձություններ եւ այլն, կա նաեւ մեղքի պատճառով մարդը սառի կամաց-կամաց պակասի Աստծո տանից, եւ այս ձևով
Ետ մնա Աստծո շնորհքից։ Տերը թողորտնի մեզ, բոլորիս զորացնի։ Գոհաբանության շապատը նորից պիտի դառնանք Տիրոջ շնորհքով այն բոլոր ճշմարտությունների մասին, որոնք ինչպես հիշեցվեց մեր պարտականությունը, մեզ տրված պարգևը, որոնց համար մենք խորապես շնորհակալ պիտի լինենք, եղբայր ներքույրեր։ Ես պատահական չսկսեցի նախաբանը եկեղեցու ուրեմն տրված շնորհի որպես պարգև յուրաքանչյուր պաշտամունք, որ մենք ունենում ենք այստեղ, և եկեղեցին իր բարձունքի մեջ պիտի լինի։ Եվ երբեք, եղբայր ներքույրեր, այսպես յոլա գնալու հետ չպիտի հարմարվենք։ Եվ իմ հորդորն է յուրաքանչյուրիդ, զորավիկ եղեք Տիրոջ մարմնին, ուղղակի զորավիկ եղեք ձեր ներկայությամբ, ձեր աջակցությամբ, ձեր աղոթներով։ Որովհետև նորից եմ կրկնում, մենք մարմնի անդամներ ենք, և եթե մարմնի մի անդամը տկարության մեջ է, մնացած անդամները ինչ են անում, հոգ են տանում։ Այս գործողությունը Սուրբ Հոգին ինքն է տանում մեր մեջ։ Ուրեմն օրհնյա լինի Տիրոջ անունը, ինչպես հիշեցինք շաբաթվա ընթացքի մեջ, Սաղմոս 92:1-2 համարները ասում են, բարի է գոհանալ Տիրոջից և Սաղմոս ասել քո անվանդ, ով բարձրյալ, առավոտները քո ողորմություններդ և գիշերները քո հավատարմություններդ պատմել։ Ուշադրություն դարձրեք, ողորմություններ և հավատարմություններ հոգնակիով է խոսում։ Եթե մեր աչքին մի բան է ուղղակի մեծացած այս ողորմությունը կամ այն հավատարմության մասին խոսելը, մենք գուցե միայն դա ենք տեսնում, բայց հավատացեք, որ ամեն օր բազում են Աստծո ողորմությունները, նրա հավատարմությունները մեր կյանքի մեջ։ Տերը թողորտնի մեզ ամեն մեկիս։ Ես այսօր Տիրոջ ողորմությամբ ուզում եմ ավելի ծանրանալ ոչ թե նյութական կամ ֆիզիկական բարիքների համար շնորհակալ լինելու, որտեղ սրանք արդեն կան, մենք տեսնում ենք դրան։ Ես ուզում եմ այսօր մի փոքր ավելի ծանրանալ այն բոլոր հոգևոր շնորհների, այն հոգևոր պարգևների վերաբերյալ, որոնք նորից բազում և անհամար են մեր կյանքի մեջ, որոնց համար արժե և տեղին է հավիտյանս հավիտենից շնորհակալ լինել Տիրոջ։ դրանցից մեկ օրինակ Կողոսացիս առաջի գլխի ուրեմն 12-14 համարն է, որ շատ անգամ ընթերցել ենք, ասում է, գոհանալով Հոր Աստծուց, որ մեզ լույսի մեջ բնակվող սուրբերի վիճակին մասնակից լինելու արժանացրեց, որ մեզ ազատեց խավարի իշխանությունից ու իր սիրելի որդու թագավորությունը փոխադրեց։ Տեսեք, ինչքան մեծ իրադարձություն է կատարվել մեր կյանքի մեջ, որ առաքյալը ասում է, մենք գոհանում ենք Հոր Աստծուց, որ մեզ լույսերի մեջ բնակվող սուրբերի վիճակին մասնակից լինելու է արժանացրել, որի արժանիքը երբևէ մենք չենք ունեցել, եղբայր ներքույրեր։ Եվ սա է այն մեծ հրաշքը և ողորմությունը, որի համար իրապես մենք գոհանում ենք Տիրոջից, որ մեզ ազատեց խավարի իշխանությունից ու սիրելի որդու թագավորությունը փոխադրեց, որով մենք փրկություն ունենք իր արյունով, այսինքն մեղքի թողություն։ Որքան բաներ կան այստեղ, եղբայր ներքույրեր, որ մենք հավատացինք կամ լսում և անցնում ենք առաջ, բայց այսօր մենք որտեղ որ կանք Տիրոջ շնորհքով, Աստծո ողորմությամբ, որ առաքյալ ասում է, դուք շնորհքով եք փրկված հավատքի միջոցով, և սա ոչ թե ձեզանից է, հապա Աստծո պարգևն է, ոչ թե մեր գործերից է, հապա իրապես Աստծո շնորհն է, որ այստեղ որ մենք կանք, Աստված մի մեծ իրադարձություն է կատարել լույսերի մեջ բնակվող սուրբերի վիճակին արժանացնելու, իր որդու թագավորությունը փոխադրել է ոչ թե սովորական մեր ընթացքից, այլ խավարի իշխանությունից, Սատանայի տիրապետությունից Տերը մեզ փոխանցել է իր որդու Հիսուս Քրիստոսի թագավորության մեջ։ Սրա համար իրապես արժի ասել, «Փառքես Տեր, փառք Տիրոջ է, եղբայր ներքույրեր»։ Եվ այդ բազում ողորմությունների մեջ ես մի կետի վրա եմ ուզում կանգնել, որը գրված է ուրեմն Ռոմեացիս 8-րդ գլխի 32-րդ համարը, որ ձեզ շատ ծանոթ համար է,
ես այդ մեջ վերում անեմ եղբայրներ քույրեր։ Ռոմեացիս 8-րդ գլուխ 32 համար, որ ասում են, նա իր որդին չխնայեց, հապա մեր ամենքի համար մատնեց նրան, ինչպես նրա հետ բոլոր բաները մեզ պետք չշնորե։ Տեսեք, Աստված ուղղակի իր որդուն չի խնայել, որ այս իրադարձությունը կատարվի մեր կյանքի մեջ, լույսերի մեջ բնակվող սուրբերի վիճակին մասնակից լինելու կամ իր որդու թագավորությունը մեզ փոխանցելու, որովհետև դա էր միակ միջոցը, ճանապարհը մեզ հասնելու այդ օրդնյալ բարձունքին, որի համար կրկնում եմ, Տերը թող Սուրբ Հոգով այցելի մեզ, մենք սրտի խորքից գոհանանք և շնորհակալություն հայտնենք Տիրոջը, որ Աստված մեզ այսպիսի մեծ ողորմություններ արել։ Եվ գիտեք, առաքյալը միտեղ, երբ որ խոսում է իր ծառայության մասին, որ ինչպես Աստված մեկը մյուսի միջոցով, ասենք, օգնության ձեռք էր մեկներ եկեղեցում կարիքավորներին, նեղյալներին հասնելու և այլն, ասում է, սա կատարում է նրա համար, որպեսզի շատ մարդկանց սրտեր բարձրանան և փառավորեն Աստված այն շնորհի համար, որ ձեր միջոցով հասել է նրանց։ Եվ ասում է, Աստուծո ողորմությունները բազում են և անպատում են, անպատում։ Ես այդ համարը ընթերցեմ, ասում է, գոհություն Աստուծո նրան անպատում պարգևի համար։ Ուրեմն սա գրված է 2 Կորինթացից 9-րդ գլխի 15-րդ համարը։ Անպատմելի է, նույնիսկ անգլերեն թարգմանությունը նայեց աննկարագրելի է Աստուծո պարգևները, ինչ որ Աստված մեր կյանքի մեջ արել է և անում է։ Փառք Տիրոջը, սրա համար եղբայրներ քույրեր, մենք միշտ գոհանանք Տիրոջից։ Եփեսացիների 5-րդ գլխի 20-րդ համարի մեջ ասում է, ամեն բանի մեջ գոհություն տվեք Աստծո ամեն ժամանակ, ամեն բանի մեջ։ Հիմա ես, երբ որ նայում ենք ամեն բան ասելը, ինչ կնշանակի ավետարանի լույսի տակ։ Գիտեք, մենք մարդ արարածները, քանի ֆիզիկական մարմնի մեջ ենք ապրում, երբ որ խոսվում է գոհություն տալու մասին ավետարանի մեջ, միշտ առաջի հայացքից մեր աչքի առաջ բացվում է մեր ֆիզիկական երևույթային կյանքը, մեր առօրյա կարիքները։ Օրինակ, մենք շնորհակալ ենք, որ Աստված հանապազորյա մեր հացն է հոգ տանում, վերջապես մեզ առողջություն, կարողություն, բժշկություն է շնորհակալ, ամեն բան էր։ Բայց եթե նորից եմ կրկնում, երբ որ նայենք հոգևոր դաշտի մեջ, այդ ամեն բաների մեջ ինչեր են մտնում, մենք իսկապես կլեցվենք կատարյալ շնորհակալությամբ և գողությամբ Աստված։ Օրինակ, դրանցից մեկը Աստծո խոսքի ընդունելությունն է։ Գիտեք, Աստվածը, որ մեր մեջ ներգործել է, որպեսզի Աստծո խոսքը իրապես մեր կյանքի մեջ հասանելի լինի, այսօր շատերին ես խոսում Աստծո խոսքը, և մարդիկ ուղղակի սովորականի պես լսում և անցնում են, սովորականի պես մարդիկ ուղղակի անտարբերությամբ են անցնում։ Օրինակ, մեր Ռադիկ եղբոր վկայությունը, որ մենք մի քանի ամիս, 2 առաջ, ինչքան ժամանակ առաջ է, չեմ հիշում, եղբայրը մեր մեջ էր, այդպես մի անձնավորության, որ ժամանակին եկեղեցի է մասնակցել, փորձեցի այդպես քաջալերել, ասել, որ այսպիսի եղբայր էր մեր մեջ, որ մահվանը դեմ առ դեմ կանգնած, Աստված հրաշք է կատարել իր կյանքի մեջ, այնպեսի մի լեռան հանդիպեցի, այն որ մի քար ես նետում, այսպես քարը կայծի է, ասեց, ես այդպիսի բաների չեմ հավատում, ուղղակի ես սենց շակ եղա, կարելի ասել։ Ինձ թվում էր, որ նման մեկ, որ ամեն առավոտ ավետարան կարդացող մեկն է միջալոց ասել, և Հայաստանում ավետարանական եկեղեցի այցելած, նույնիսկ մկրտված մեկը, և ասում է, ես այդպիսի բաների չեմ հավատում։ Ըստ երևույթին ինչ-որ մի քարոզ խոսություն է լսել TV-ներով, ես անում չեմ տա, որը այդպես էլ կանգնած, և ասում եմ, ես այսօրվա հրաշներին չեմ հավատում, դուք գիտեք ում մասին է խոս, և հանդգնում են ավետարին այսպեսի հակառակ խոսքեր ուղղելու եղբայրներ քույրեր։ Միթե մեր պաշտած Աստվածը երեք այսօր և հավիտյան նույն է, չէ՞, եղբայրներ քույրեր։ Աստծո խոսքը փոխվում է, իհարկե ոչ, թող Աստուծո անունը փառավորվի։ Ես պիտի ընթերցեմ 2 Թեսաղոնիկեցիս
Երկրորդ գլխի 13-րդ համարը ասում է. Սրա համար մենք էլ անդադար կգոհանանք Աստծուց, որ մեզանից Աստծո խոսքը լսելով ընդունեցիք ոչ թե իբրև մարդկային խոսք, հապա ինչպես ճշմարիտ է, որպես Աստծո խոսք, որ նաև կներգործի ձեր մեջ, որուն կհավատաք։ Պողոսը սրա համար հատուկ շնորհակալություն է հայտնում Աստծուն, որ ասում է մեզանից լսած խոսքը դուք ասում եք սովորական մարդկային խոսք չընդունեցիք, հապա որպես թե կենդանի Աստծո խոսք։ Սա շատ լուրջ բան է, եղբայրներ քույրեր։ Դու լսում ես քո առջև կանգնած մարդ արարած, եւ նույնիսկ գուցե նաեւ ճանաչում ես նրան իր տկարությունների մեջ, բայց այս մարդը իր տկարության սահմանների մեջ քեզ խոսում է Աստծո խոսք, եւ դու պիտի հավատաս, որ դա իրապես երկնքից իջած կենդանի Աստծո խոսք է, ինչպես օրինակ ես այսօր կանգնած եմ ձեր առջև որպես տկար ձեր ծառա։ Այսինքն հավատք է պետք, որպեսզի կարողանաս դու ընդունել այն խոսքը, որ Ավետարանով այսօր փոխանցում է, որ դա մարդկային խոսք չէ, հապա Աստուծո կենդանի խոսքն է։ Եվ սրա համար շնորհակալություն հայտնելու իհարկե մենք շատ բան ունենք, եղբայրներ, քույրեր, որ մեր լսելիքները, մեր մտածելակերպը, մեր հոգին շունչը, մարմինը հոգևոր թլպատություն է անցել, այսպես բար եկավ մեջս։ Այսինքն բոլոր անհավատության արդյունքները վերցված են Աստծո շնորհքով, եւ մենք սրա համար ուղղակի շնորհակալ ենք Աստծո, ասենք Փառք Տիրոջը, եղբայրներ, քույրեր։ Գողության արժանի բան է, երբ որ Աստծո խոսքը հասնում է մեր ներսին եւ ներգործում է մեր առօրյա կյանքի մեջ, եւ որպես հետևանք դրան մեղքի ծառայությունից կատարելապես ազատվելու եւ արդարության ծառաներ լինելու շնորհքին Աստված մեզ արժանացրել, քանի որ Աստծո խոսքը հասել է իր ներգործությամբ։ Քանի դեռ Աստծո խոսքի նկատմամբ հավատք չկա, այդ խոսքը նաև ներգործելու որևէ հնարավորություն չունի։ Հավատքով ընդունված խոսքն է, որ ներգործում է մարդու ներաշխարհի մեջ եւ մարդուն դարձնում է արդարության ծառաներ մեղքի ծառայությունից ազատելով, եղբայրներ, քույրեր։ Սա հրաշք մի փոփոխություն է, Տերը թող օրհնի, Տերը թող զորացնի։ Ռոմեացիս 6-րդ գլխի 17-րդ համարն եմ ընթերցում։ Աստծո խոսքը ասում է, բայց գոհություն Աստծո։ Առաքյալը նորից գոհություն է բարձրացնում, ինչի համար, հոգևոր արժեքների համար։ Որ թեև դուք մեղքի ծառա եք, սակայն սրտանց հնազանդեցիք այն վարդապետության գաղապարին, որ ձեզ հանձնվեցավ։ Ես այս երևույթը ավելի շոշափելի նկատել եմ իմ նորադարձ շրջանի մեջ, երբ որ Աստծո խոսքը հասավ Աստծո մեծ հրաշքով, եւ այդ ընդունելությունը եղավ Աստծո խոսքը սովորական եղբոր միջոցով, որպես կենդանի Աստծո խոսք, հավատքով ընդունվեց իմ կյանքի մեջ, եւ այդ խոսքն էր, որ ներգործությամբ փոխեց իմ կյանքը։ Եվ հիմա, երբ որ հանդիպում ես բարեկամիդ կամ ընկերոջդ, որ տեսնում է, որ քո կյանքիդ մեջ փոփոխություն է կատարվել, նույնիսկ մարդիկ փորձում են այսպես արժեքա զրկել այն ազդեցություն Աստծո խոսքի ներգործությունը, որ քո կյանքիդ մեջ եղել է, օրինակ ասելով, մենք էլ ենք հավատում, կամ պետք է այդքան խորանալ, չգիտեմ, ավետարանի մեջ, քանիսի դեն այս բաները ասել, դեպ այն ներկույր, մենք էլ ենք եկեղեցի գնում, այս ենք անում, այն ենք անում, բայց խորանալու կարիք չկա, այսինքն սովորական քո կյանքովդ ապրի, մի բան լսել ես, դե անցի առաջ, բայց այդ մի բանը սովորական խոսք չէր, այլ կենդանի Աստծո, սա է հրաշքը, սա է հրաշքը, եղբայրներ, ես սրա համար մենք սրտանց գոհանում ենք Տիրոջից, Փառք Տիրոջը, ես միշտ այդպես հիանում եմ եկեղեցու ծառայության ընթացքով, հավաքված ենք, նստած ենք այստեղ, ոչ մի ֆիլմ չկա, ոչ մի թատրոն չկա, ոչինչ չկա, բայց ով է մեզ հավաքել այստեղ, եղբայրներ, քույրեր, իհարկե Տերը, որպեսզի մենք իր խոսքին հաղորդակից լինենք, իր խոսքով մեր կյանքը իրապես ներգործվի, մենք հոգևոր սնուցում առնենք, նորոգություն առնենք եւ շարունակենք մեր ընթացքը։ Եվ առաքյալը շարունակում է, ասում է 23-րդ համարի մեջ, որտեղ ասում է, մեղքի վարձքը մահ է, բայց Աստծո ծերի պարգևը հավիտենական կյանք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Սրա համար ենք մենք շնորհակալ։
Որտեղ նորից եմ ասում, Աստծո խոսքը մեզ ոչ միայն մեղքի գերությունից ազատում է արդարության ծառաներ դարձնելու, հապա նաև այդ խոսքի միջոցով, ան որ կհավատա ինձ, իմ խոսքս կընդունի, ունի հավիտենական կյանք, այս է մեծագույն գողության արժանի իրադարձությունը, երևույթ չասեմ, իրադարձությունը, որտեղ դա կյանք է, որ մեր կյանքի մեջ մենք վայելել ենք եւ տեսնում ենք Աստծո շնորհքը։ Մենք վերջապես մյուս հրաշք փոփոխություն Աստծո խոսքի ներգործության, որ մենք մահից դեպի կյանքի ենք փոխվել, ինչպես քիչ առաջ ընթերցեցի, ուրեմն Հովանու 5:24-րդ համարի մեջ, տեսեք Հիսուսը ինչ է ասում, ասում է, «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, նա որ իմ խոսքս մտիկ է անում, լսում է եւ կհավատա նրա, որ ինձ գրկեց, հավիտենական կյանք ունի եւ դատապարտության տակ չի ընկնում, հապա մահվանից դեպի կյանք է անցել»։ Սա մեծ փոփոխություն, այն իրադարձությունն է, որ մեր կյանքի մեջ, նորից եմ կրկնում, միշտ տիրոջից գոհանալու, տիրոջը շնորհակալություն հայտնելու, մենք պատճառը ունենք, առիթը ունենք ամեն պահ։ Եթե նույնիսկ մեր կյանքի մեջ երևույթները հակառակ են, պարագաները հակառակ են, նեղություններ կան, տարապանքներ կան, մարմնի տկարությունը, ինչ որ կա, բայց Աստված կարևորագույն մեծագույն հարցն է լուծել մեր կյանքի մեջ, Հիսուսի միջոցով, նրա խոսքին հավատալու միջոցով, մեզ մահից դեպի կյանք տեղափոխելով, Աստծո անունը փառավորվի։ Նույնիսկ առաքյալը ավելի խորանալով Կորինթացիների 15-7 գլխի մեջ, երբ որ բացատրում է հարության, մահվան եւ հարության այդ գերագույն շնորը, որ մեզ տրված է Քրիստոսի միջոցով, որպես Քրիստոս առաջի մեռելներից հարություն առած պտուղը եւ հետո Քրիստոսիններ, առաքյալը այստեղ խոսում է, որ ինչպիսի հրաշք իրադարձություն է մեզ սպասում, որ անգամ մահը եւ գերեզմանը որևէ իշխանություն պիտի չունենա։ Երեք հարազատներով գերեզմանատանն ենք մորս մահվան երկրորդ տարելիցի կապակցությամբ, եւ այս խոսքերն ենք մենք միասին իրար հորդորում, որ ուր է ով մահ քո խայթոցը, ուր է ով գերեզման քո հաղթությունը, մահվան խայթոցը մեղքն է, մեղքի ուժը օրենքը, բայց գոհություն Աստծո, որ մեզ հաղթություն է տալի մեր Տերոջ Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Ուստի, իմ սիրելի եղբայրներ, հաստատուն եւ անշարժ կեցեք եւ ամեն ժամանակ ավելացեք Տիրոջ գործի վրա, Տիրոջ գործի մեջ գիտենալով, որ ձեր աշխատությունը պարապ չէ Տիրոջում։ Տեսեք Աստծո խոսքը որչափ հարատև ներգործելու եւ մխիթարելու եւ մեզ զորացնելու, ուրեմն առիթ ունի, եղբայրներ։ Մենք հարազատներ ենք, հարազատներից ենք բաժանվում մարմնի ժամանակավոր ընթացքի պատճառով, ոմանք ննջում են, ոմանք վերջապես տարբեր պատճառներով հեռանում են այս աշխարից, բայց Աստծո խոսքը մնում է նույնը, որ թեև երկինք ու երկիրը անցնի, բայց Աստծո խոսքը մնում է հավիտյան, ճշմարիտ եւ հաստատուն։ Թող Աստծո անունը փառավորվի եղբայրներ, այսինքն բոլոր նրանցից, որ մենք բաժանվեցինք, մենք գիտենք, որ գալու է փառավոր հարության օրը, որ մենք իրար հետ պիտի լինենք, միասին պիտի լինենք հավիտենական կյանքի մեջ։ Եվ գիտեք, այս կյանքի փոփոխությունը, մահից դեպի կյանք փոխվելու այս իրադարձությունը, մեր այսօրվա կյանքի մեջ դա շոշափելի է։ Տեսեք, Հովանես առաքյալը ինչքան պարզ օրինակով է ներկայացնում, թե ինչպես ենք մենք մահից դեպի կյանք տեղաշարժվել։ Օրինակ, առաջի Հովանու 3-րդ գլխի 14-րդ համարի մեջ ասում է, մենք գիտենք, թե մահից կյանքի փոխվեցինք, որովհետև եղբայրներին կսիրենք, նա որ իր եղբայրը չի սիրում, նա մահվա մեջ է մնում։ Այսինքն այսօր, եթե մեր մեջ կատարվել այդ իրադարձությունը,
կյանքի իրականությունը, հոգևոր կյանքի իրականությունը կատարվել է, որ մենք հոգևոր դաշտի մեջ խավարի իշխանությունից տեղափոխվել ենք Աստծո որդու թագավորությունը, սա արդեն մեր մեջ բխող մի կյանք է, որ մենք եղբայրները սիրում ենք կամ քույրերին, մեկս մեկ սիրելու այս սքանչերի շնորհքը ուղղակի պատճառ է կամ հետևանք է, որ մենք մահից դեպի կյանք ենք փոխվել։ Իրապես կարող է ամեն մարդ ինքն իրեն քննել, արդյոք ես իմ եղբորը, իմ քրոջը սիրում եմ այդ նույն սիրով, ինչ որ Հիսուս ասեց, մեկս մեկ սիրեցեք, ինչպես ես ձեզ սիրեցի, թող Աստծո անունը փառավորվի եղբայրների քույրերում։ Ուրեմն մենք գոհանալու առիթ ունենք, որ Աստծո խոսքը հասել է մեզ և այս մեծ իրադարձությունը կատարվել է։ Գիտեք, մյուս կարևոր բանը, որ նորից հետևանք է նորից Աստծո խոսքի ընդունելության, որ դրա միջոցով մենք դարձանք եկեղեցու մաս, Քրիստոսի մարմնի անդամներ դարձանք։ Սրա համար ևս մենք գոհանալու շատ առիթներ ունենք, որ մենք գտնվում ենք իր մարմնի մեջ, Եփեսացիների երկրորդ գլխի մեջ մենք կարդում ենք սրա մասին։ Եփեսացիս առաջի գլխի ներողություն 23-րդ համարը, որտեղ առաքյալ ասում է, որ եկեղեցին նրա մարմինն է, որ լրացնում է ամենքը ամեն բանի մեջ, և դուք ասում է այդ մարմնի անդամներն եք։ Եփեսացիս 5-րդ գլխի 30 համարի մեջ շարունակում է դրա մասին առաքյալը խոսելով, ասելով, որ որովհետև մենք նրա մարմնի անդամներն ենք, նրա մարմնից և նրա ոսկորներից, մինչև այստեղ, և սա աստվածային շնորհքի արդյունք է, եղբայրներ քույրեր, և մենք պարտ ենք իրապես, որտեղ ենք մենք, և որտեղ պիտի լինեինք, եթե Աստծո շնորհքը մեզ հասած չլիներ, եթե այն նույն կենարար խոսքը մեր սրտի մեջ Սուրբ Հոգին ցանած չլիներ, և այդ հեղաշրջումը մեր կյանքի մեջ կատարված չլիներ, եղբայրներ քույրեր։ Կարդում եմ Կողոսացիների, ուրեմն նորից շարունակություն այս մտքի 3-րդ գլխի 14 և 15-րդ համարների մեջ, որտեղ առաքյալ ասում է, որ Կողոսացիների, ուրեմն 3-րդ գլխի 14 և 15-րդ համարը, և այս բաների, բոլոր բաների վրա սեր հագեք, որ կատարության կապն է, և Աստծո խաղաղությունը ձեր սրտերի մեջ թագավորի, որուն դուք կանչվեցաք մեկ մարմնով ու գողացեք։ Գողացեք, որ Աստված մեզ կանչել է մեկ մարմնով այդ սիրո թագավորության մեջ, կատարության մեջ քայլելու, և սա նորից եմ կրկնում, Աստծո մեծագույն շնորհն է, որ մեզ Տերը կանչել է, որպես մենք մեկ մարմնով և մեկ հոգով, մենք ուրիշ տեղ ասում է, մեկ մարմին լինելու դուք մկրտվեցիք։ Գիտեք, որքան պատասխանատու, որքան փառավոր կոչում է լինել Քրիստոսի մարմնի անդամ։ Նորից եմ կրկնում, որքան պատասխանատու և որքան փառավոր կոչում է մեզ տրված լինել Քրիստոսի մարմնի անդամ։ Մարմնի մեջ կա հավատքի և սիրո աճեցում։ Եթե մենք հոգևորապես աճում ենք, եթե մեր կյանքի մեջ ինչ-որ թեկուզ և դանդաղ, բայց հոգևոր աճ է գրանցում, դա միայն այն է պատճառը, որ մեզ Տերը իր մարմնի մեջ է ուղղակի պատվաստել, իր մարմնի մեջ է ուղղակի դրել։ Նորից միտքը շարունակենք 2-րդ Թեսաղոնիկեցիս առաջի գլխին, նորից 3-րդ համարը, պարտենք ամեն ժամանակ Աստծուց գոհանալ ձեզ համար եղբայրներ, ինչպես կվայելը ձեր հավատքը շատ աճելու վրա է, ձեր ամեն մեկի սերը իրարու վրա կշատանա։ Պողոսը հորդորում է սա, որովհետև տեսել էր, որ իսկապես Աստծո եկեղեցու մեջ, մարմնին կծված ժողովրդի մեջ կա սիրո աճեցում, կա հավատքի աճեցում, և ձեր ամեն մի սերը իրարու վրա կշատանա, և սա միայն ու միայն արդյունք է, նորից եմ կրկնում, Քրիստոսի մարմնի մեջ գտնվելու, և Տերը օրհնի, որ Սուրբ Հոգով նորոգվենք այս ճշմարտության վրա, որ մենք նորից պատահական մարդիկ չենք, մենք Քրիստոսի մարմնի անդամներ ենք, նրա մարմնից և ասում են նրա ոսկորներից։ Հնարավորություն է մեզ տրված արթուն մնալու,
Եկեղեցու մեջ ուղղակի զգաստությամբ եւ արթուն կյանք ապրելու, եթե եկեղեցու մեջ ասում եք շարունակ աղոտքի հետև եղեք եւ նրա մեջ արթուն մնացեք գողությամբ։ Այսինքն գողության առիթը մեզ տրված։ Եվ այս բոլոր հորդորները, եթե ուշադրություն դարձնում ենք, հոգնակի հոլովով է խոսած, տրված։ Այսինքն խոսում է ընդհանրական եկեղեցում միաբան մարմնի մեջ գտնվելու գողունակության մասին, այսինքն ասում է շարունակ աղոտքի հետև եղեք նրա մեջ արթուն մնալով գողությամբ։ Աստված օրհնի մեզ ամեն մեկիս։ Նորից աղոտքի վերաբերյալ Ֆիլիպեցի 4:6 եղբայրներ քույրեր, առաքյալը նորից հորդորում է. Բանի համար հոգմի արեք, հապա ամեն բանի մեջ աղոտքով ու աղաչանքով գողունակությունով մեկտեղ ձեր խնդրվածքը Աստծո հայտնի լինի։ Տեսեք, ես սկզբնաբանում ինչի մասին էի խոսում։ Մենք պարտ ենք որպես եկեղեցի մեկս մեկի զորավիկ լինելու, արթուն եւ զգաստ լինելու, որովհետեւ կան վիճակներ, պարագաներ, որոնց համար կարիք կա միաբան աղաչանք եւ խնդրված բարձրացնել Աստծո առջեւ որպես Քրիստոսի մարմին։ Անցած իրաքի ես դրան անդրադարձա, բայց նորից եմ ուզում վերհիշեցնեմ։ Այսօր շատ հոգիներ կան, եղբայրներ, քույրեր։ Ես ծառայության ընթացքի մեջ տեսել եմ, նկատել եմ, որոնք ուղղակի հերվից դիտում են եկեղեցու ընթացքին եւ չեն միաբանվում եկեղեցուն հապաշխարությամբ կամ նորոգությամբ, որովհետեւ դա իրապես անձը դնել է նաեւ նշանակում, փորձում են իրենց ընթացքը ապրել, ես ադատողության հոգիով չեմ ասում, իրենց սովորական ընթացքը ապրել այն հույսով, որ եթե մի օր նեղության մեջ գտնվեն, եկեղեցի կա, որ միաբանությամբ կարող եմ մեզ համար աղոթք անելու, մենք պատրաստ ենք ծառայելու սիրով, բայց բոլորովին այլ բան է գտնվել մարմնի մեջ, քո մասնակցությունը բերել, քո զորակցությունը բերել կարիքավորի համար աղոթքով եւ աղաչանքով, եղբայրներ, քույրեր։ Տերը բոլորիս զորացնի այս առավոտ, որպեսզի մենք քաջությամբ շարունակենք այս սուրբ ընթացքը, ձեր ասում եմ խնդրվածքը Աստծո հայտնի լինի աղոթքով եւ աղաչանքով, գողունակությունով մեկտեղ։ Ինչու գողունակությունով? Որովհետեւ մենք գիտենք ում ենք հուսացել եւ աղոթքը ում է բարձրանում, եղբայրներ, քույրեր։ Տերը թող մեզ բոլորիս օրհնի։ Գիտեք, պարագաներ կան, որոնք մեր ժամանակացույցի հետ չեն համընկնում, եւ այս ժամանակացույցի տարբերությունը երբեք ու երբեք հանկարծ անհավատության չմղի որևիցե մեկի։ Եթե մենք աղոթք ենք անում եւ մեր աղոթքի սպասելիքի համաձայն կամ ժամանակի համաձայն մենք երևույթի մեջ տարբերությունը գրեթե չենք տեսնում, սա ասել չէ, որ մեր աղոթները չեն լսվում, սա ասել չէ, որ Աստված մեզանից երես է թքել, ուր մնաց տիրոջ խոսքը, խնդրեցեք եւ պիտի առնեք, փնտրեցեք եւ պիտի գտնեք, դուրը բախեք։ Աստծո ժամանակացույցի մեջ լեցվենք հավատքով եւ գողունակությամբ, որտեղ մեր հայրը բարի է եւ բարի բաներ տալ գիտե մեզ ամեն մեկիս։ Շեշտում եմ, բարի բաներ, իսկ բարիքը որն է մեր կյանքի մեջ, դա միայն տիրոջն է հայտնի, մեզ ընդամենը մնում է վստահել իրեն, եղբայրներ, քույրեր։ Հոգևոր պատարագներ մատուցելու նաև շնորք է մեզ տրված, եղբայրներ, քույրեր։ Նորից եմ ասում, մեծագույն պատիվ է լինել Քրիստոսի մարմնի անդամ։ Այսօր մենք հավաքված ենք եկեղեցում եւ միասին հոգևոր երգեր ենք երգում, մեր շրթունքների պտուղնը բարձանում առ Աստված որպես աղոթք եւ խնդրված, սա իրապես մեծ պատիվ է մեզ ամենքի տրված։ Ես չգիտեմ ինչպես է ամենքիս մոտ տպավորված, բայց ես ներքնապես տեսնում եմ եւ հավատքով համոզված եմ, որ երկնքում այս պահին գնահատված է յուրաքանչյուր պաշտամունք, որտեղ Աստծո ժողովուրդը հավաքված է։ Ամեն։ Ասում է Տեր, ասում է հրեշտակները սպասավոր հոգիներ է դարձնում, որպեսզի սպասավորություն անեն բոլոր նրանց, որոնք ովքեր փրկությունը պիտի ժառանգեն, այսպիսի համար կա Աստծո խոսքի մեջ։ Հիմա ի՞նչ եք կարծում, փրկությունը ժառանգած
հոգիները, որոնք հավաքված են եկեղեցում, պատարակներ են բարձրացնում առ Աստված, որտեղ են սպասավոր հրեշտակները, իհարկե մեր մեջ, ամեն, Սուրբ Հոգին, իսկ երբ որ կա ներկայությունը երկնային էակների, դա նշանակում է, որ մեծ պատվի արժանի ծառայության մեջ ես, եղբայրս և քույրս, ես և դու միասին, ողջ եկեղեցին, այո, ես ընթերցում եմ Եբրայցիս, ուրեմն 13-15-րդ համար, ուստի ասում է, նրա ձեռքով ամեն ժամանակ Աստծո օրդնության պատարակ մատուցանենք, այսինքն մեր շրթունների պտուղը, որ իր անունը կդավանեն, որ իր անունը ուղղակի դավանում են, մենք իր անունն ենք դավանում, եղբայրներ քույրեր, մեր շրթունների պտուղը, երբեմն մեր կյանքի մեջ նաև կա այսպիսի մի վիճակ, որ ինչպես տեսած ժողովուրդը միայն շրթունքներով է ինձ պաշտում, իրենց սրտերը հեռացած են ինձ, թող Տերը օգնի, որ մեր սրտերն են միաբանվեն մեր շրթունքների պտուղին և մենք սրտանց փառավոր ենք Տիրոջ, բայց գիտեք մարդ ենք, երբեմն մեր միտքը գնում է մեկ վիճակի մեջ, մյուս հոգսի վրա, մեկ սկարիքի վրա, դու շարունակում ես օրհնել Տիրոջը, Տերը դա էլ է տեսնում, բայց դու շարունակի Տերը օրհնել անկախ քո պարագաներից և վիճակներից։ Եվ որպես հավակականություն, որպես եկեղեցի, մենք մի ժողովուրդ ենք ընտրված, ընտիր մի ազգ, մի ժողովուրդ, որ կանչված է հոգևոր պատարակներ բարձրացնելու։ Առաջի Պետրոս 2-րդ գլխի 5-րդ համարն եմ ընթերցում, դուք էլ ասում եք, կենդանի քարերի պես կշինվեք հոգևոր մի տաճար, մի սուրբ քահանայություն, Հիսուս Քրիստոսի ձեռքով Աստծո հոգևոր հաճելի պատարակներ մատուցելու։ Ահա ինչի համար ենք մենք կանչված, եղբայրներ քույրեր։ Բայց դուք ասում եք ընտիր ցեղեք, 9-րդ համարից եմ ընթերցում։ Թագավորական քահանայություն, սուրբ ազգ, սեփական մի ժողովուրդ, որ հրճակեք նրա առաքինությունը, որ ձեզ խավարից իր սքանչելի լույսին կանչեց։ Այսինքն Պետրոս առաքյալն է նույն բանը հաստատում։ Եթե մենք քիչ առաջ Կողոսացիս թղթի մեջ կարդում ենք Պողոս առաքյալի նույն վկայությունը, որ մեզ խավարից իր որդու թագավորություն տեղափոխեց, այստեղ Պետրոս առաքյալ ասում է, ձեզ խավարից իր սքանչելի լույսին կանչեց, որ մի ժամանակ ժողովուրդ չէիք, բայց հիմա Աստծո ժողովուրդն եք, որ առանց ողորմության էիք, բայց հիմա ողորմություն գտաք, գողություն Աստծո, եղբայրներ քույրեր, փառք Տիրոջը սրա համար։ Այո, սիրելի, շնորհակալ լինել, դա վիճակ է, դա ոչ միայն նաև պտուղ է շրթունքների կամ սրտանց փառաբանելը, ապա նաև վիճակ է, ապրած կյանքը ուշադրություն դարձնեք, մարդու ապրած կյանքը պիտի լինի շնորհակալ կյանք Աստծո առջև, ոչ թե պարտականությունների, այ որ Աստծո խոսքը ասում է, ես այսպես պիտանում, այսպես, ոչ, այդպես չէ, եղբայրներ, ես փորձում եմ հնազանդ կյանք ապրել միայն նրա համար, որտեղ շնորհակալ եմ Աստծո։ Այդ բոլոր գործերի համար, այդ բոլոր փրկագործության համար, այդ բոլոր մեծագույն գինը վճարելու համար, ինչ որ արել է Տերը ինձ համար, եւ ինչ էլ որ ես անեմ, միևնույն է, դա ոչինչ բան է Աստծո արածի փոխարեն։ Ինչ էլ որ մենք անենք, նորից մենք անպիտան ծառաներ ենք Աստծո առջև, եղբայրներ։ Ինչ որ պարտ էինք անելու, ընդամենը այն ենք արել։ Ամեն, Աստուծո անունը փառավորվի։ Առաջի Կորինթացիս 10-րդ գլխից նորից մի համար, 31-րդ համար, ասում է, «Արդ թե ուտեք, թե խմեք, ինչ գործել որ անեք, ամեն բան Աստծո փառքի համար արեք»։ Եվ ոչ թե գայթակության պատճառն ու շատ են, այլ ուղղակի ապրեք այնպիսի կյանք, որը շնորհակալություն պիտի բերի առ Աստված, որը միայն Աստծո անունը փառք պիտի բերի, այնտեղը ամբողջանում Հիսուսի այն խոսքը, որ դուք եք երկրի աղը և լույսը, և ձեր գործերը տեսնելով, բարի գործերը տեսնելով, մարդիկ փառավորեն ձեր Հայրը, սա է շնորհակալ կյանքի արդյունքը, եղբայրներ քույրեր։ Եթե ոմանք աստվածահաճո կամ վերջապես պարկեշտ ապրելակերպը մտածում են, դա ընդամենը պարտականություններ, օրենք կամ կարգեր և այլն, իրականության մեջ այդպես չէ։ Մենք շնորհակալ ենք Աստծո և ուզում ենք իրապես իրեն շնորհակալություն հայտնել մեր ապրած կյանքով։
փոխում է վիճակը թե ոչ եղբայրներ քույրեր։ Երբ որ կանոնների ձևով ես նայում, մարդ ձևով է նայում, այսօր կանոնը կպահես վաղը չես պահի, միսօրը կհոգնես, միսօրը քեզ կթվա թե դու ինչ որ պարտադրանքների մեջ ես, բայց երբ որ քո սիրտը լեցված է շնորհակալությամբ։ Բարթեմեսի օրինակը, որ կուրությունից Տերը բժշկել է, երկը որ մենք երկում ենք, ասում է, իր սիրտը լեցված է, ամենքին պատմում է Հիսուսի արած գործը։ Նրան պետք չէր, որ ասեր գնա և վկայի Հիսուսի մասին, նա արդեն շնորհակալ սրտով լեցված է և ամենքին պատմում է այն հրաշք գործը, որ Աստված իր կյանքի մեջ կատարել էր, թող Աստծո անունը փառավորվի։ Գիտեք, շնորհակալություն հայտնելու մի հատ այսպես մարդկային կեղծ օրինակ կա, որ Փարիսեցու և Մաքսավորի աղոթքի մեջ է երևում։ Փարիսեցին ինչպես սկսեց աղոթքը, հիշեք։ Շնորհակալ եմ քեզանից, ով Աստված, որ այս Մաքսավորի պես չէ։ Այս շնորհակալություն արժեք ունի, իհարկե ոչ։ Շատ ժամանակ մեր կյանքի մեջ մենք այսպես ենք շնորհակալություն հայտնում, Տերը մեզ ողորմի, եղբայրներ քույրեր, Տերը մեզ ուղղակի օգնական լինի։ Շնորհակալություն մատուցողը ինձ կփառավորի և իր ճամփային զգուշություն անողին պիտի ցույց տամ Աստծո փրկությունը, Սաղմոս 50:23-ի համար։ Շնորհակալություն մատուցել ուղղակի ինձ է փառավորում և իր ճամփային զգուշությունը, տեսեք, կապում է իրար հետ շրթունքի բտուղը որպես պատարակ և իր ճամփային զգուշություն անողը պիտի ցույց տամ Աստծո փրկությունը, թող Աստուանը փառավորվի, շատ կարևոր է, որ մեր կյանքում կատարված իրադարձությունները, որտեղ մենք տեսել ենք Աստծո շնորհները, երբեք չմոռանանք։ Ով իմ անձս օրհնի Տերը և նրա բոլոր բարիքները մի մոռացիր, որ կները քո բոլոր մեղքերը, որ կքավե քո բոլոր անորությունները, որ կպսակե քո ծերությունը։ Այսինքն մենք մի բան տեսնում ենք, որ մարդը, գիտեք, իր էությամբ, իր շաղվածքով, մոռացկոտ է, կամ ավելի կոշտ բառը կա, ապերախտ է։ Երեք Աստծո օրհնությունը տեսար, վաղը մոռացել ես և դու նորից անցել ես քո սովորական ընթացքին, առանց հիշելու, որ Աստված քեզ ինչպիսի տեղից դուրս բերեց, շնորհակալ կյանքով շարունակելու։ Գիտեք, շատ ժամանակ Աստված թույլ է տալի մեր կյանքի մեջ փորձությունների այսպես ալիքներ, որպեսզի նաև այդ փոփոխության մեջ մենք շնորհակալ կյանքով հեղաշրջում ունենանք տիրոջը հաճելի ընթացք շարունակելու մեր կյանքի մնացած ընթացքի մեջ։ Թող Աստծո անունը փառավորվի, եղբայրներ քույրեր, տիրոջ ողորմությունները իսկապես ամեն օր, ամեն առավոտ նորանոր են։ Կողոսացիս 3-րդ գլխի 17-րդ համարին եմ ուզում անդրադառնալ, Կողոսացիների 3-րդ գլուխ 17 համարը, ասում է, ամեն ինչ որ անում եք, թե խոսքով, թե գործով, բոլորը Տեր Հիսուսի անունով արեք, Աստծո ու Հորը գոհություն մատուցանելով նրա ձեռքով։ Ինչ որ անում ենք մեր կյանքի մեջ, թե խոսքով, թե գործով, բոլորը Տեր Հիսուսի անունով, ինչ է նշանակում Տեր Հիսուսի անունով անել, եղբայրներ քույրեր։ Այո, սա իհարկե խնդրվածքի, աղոթքի մի միջոց է, որ մարդը կարող է Աստծո կենդանի, Աստծո հետ, Հոր Աստծո հետ հաղորդակցվել, բայց Տեր Հիսուսի անունով անելը, նաև ես այս պարագայի մեջ հասկանում եմ մի բան, օրինակ խոսքով կամ գործով ինչպես պիտի վարվեմ դիմացինի հետ, ճիշտ այնպես, ինչպես որ Հիսուս ինձ հետ վարվեց, ինչպես պիտի ես ներեմ դիմացինին Տեր Հիսուսի անունով, ճիշտ այնպես, ինչպես որ Հիսուսը ներեց իմ բազում մեղքերս։ Մենք փաստի առաջ ենք կանգնում, եղբայրներ քույրեր, շատ ժամանակ, երբ որ չենք ներում կամ չենք կարողանում ներել դիմացինին, Աստված իր Սուրբ Հոգու միջոցով մեզ խոսում է, ասում է, չէ՞ որ քո բազում մեղքերն են ներվել, դու ինչպես չես կարողանում դիմացինին ներել կամ վարվեցողությանդ մեջ։ Տերը թող օրհնի մեզ ամեն մեկից, շնորհակալ կյանքով ապրելը, եղբայրներ քույրեր, իրապես հետևանք ունի։ Եվ հարց տանք ինքներս մեզ, մենք իսկապես ապրում ենք շնորհակալ կյանքով,
Tarva, espes gohabanutyan shapatn enk anstum. Mes mek ankam yevs verhishetsman mi arit e, vorotev shnorakal marte iskapes bavararvats e ir kyankum yegats bolor paymannerov. Inch sherjanov er vor anstum es. Ինչ պարագաների մեջ որ կաս, ինչպիսի պայմանների մեջ էր, որ ապրում ես, միևնույնը դու բավարարված ես, որովհետև Պողոս Առաքյալը Տիմոթեոսի թղթի մեջ, 6-րդ գլխի մեջ այսպիսի մի համեմատություն ունի, սակայն 6-րդ համարը, 6-րդ գլխի 6, աստվածապաշտությունը գոհունակությունով մեկտեղ մեծ մի շահավաճառություն է, որտեղ մի բան չբերեցինք աշխարհ, Եվ հայտնի է չենք ել կարող նրանց մի բան տանել, հապա կերակուր և հանդերձ ունենալով նրանց մով բավականանանք։ Բավարարված ենք մենք արդյոք մեր ունեցած վիճակների մեջ, պարագաների մեջ, անգամ ինքը Անբակումը, երբ որ այդպես մեջ է հարցականներ կար, ասելով ով դեր, մինչև երբ թշնամին պիտի ոտնահարի իմ ժողովուրդս, մինչև երբ քո ժողովուրդը այդպես պիտի պախարակվի, ազգերի ծաղրանք լինի, Եվ որ Տերը այցելեց իրեն, եւ Անբակումին ցույց տվեց, թե ով է ինքը, եւ ինչպես կարող է հաշվը հարդար տեսնել բոլոր թշնամիներից, մեկ վարկյանում անգամ, ուղղակի Աստված ծրագիր ուներ իր ժողովրդին խոնարհեցնելու, այնտեղ տեսեք ինչ է ասում Անբակումը, շատ ծանոթ համար եմ ընթերցում, Անբակումի մարգարեության ուրեմն 3-րդ գլխի 17 եւ 18-րդ համարները, Թեև ասում է թզենին ընձյուղ չտա, որդատունքի վրա պտուղ չլինի, ցիթենից բերքը ստե, արտերը կերակուր չտան, փարախից ոչխարը պակասի, գոմերի մեջ արչար չլինի, այսինքն ոչ մի երևույթային ինչ-որ մի բան չկա, որի վրա հույս դնի, սակայն ես տիրոջ մով պիտի ցնցամ, և իմ փրկությանս աստուծո մով պիտի ուրախանամ, Տեր Եհովան իմ զորությունս է, որի իմ ոտքերս եղնիքի ոտքերի պես պիտի անե, ու իմ բարձր տեղերս վրա պիտի պտտեցնե, Տերը թողորտնի, Անբակումը սա էր տեսել, որ ասում է, եթե նույնիսկ ոչինչ չլինի, միևնույն ես իմ տիրոջ մով պիտի ցնցամ և ուրախանամ, Տերը թող իսկապես մեզ այս հասու վիճակին արժանացնի, մենք օրեոր հասունանանք այս վիճակի մեջ, մեր կյանքի մեջ, երբ որ մի փոքր նեղություն ունենք, մենք փոխանակ ցնցալու կամ ուրախանալու կամ գոհանալու, մենք տրտմում ենք, շատ ժամանակ այսպես նեղվում ենք, բնական է, մարմնի նեղությունները, ասում է, ինչպես Պետրոս Առաքյալն ասում, մի քիչ տրտմած եք, բայց ներսի ուրախությունը ինչ վիճակի մեջ է մեր մեջ, որտեղ ասում է, ձեր սրտի ներսում անպատմելի ուրախություն կա, որտեղ մենք Սիրում ենք մեր տիրոջի եղբայրներ գույներ։ Գոհացող անձը ճանաչում է Աստծո կամքը, որովհետև նույն Թեսաղոնիկեցիս 5:18 համար մեջ ասում է, գոհացեք տիրոջից Աստծուց ամեն բանի համար, ամեն բանի համար, որովհետև այս է տիրոջ կամքը Հիսուս Քրիստոսով ձեր վրա, այսինքն Աստծո կամքի մեջ գտնվող մարդը գիտե ինչպես գոհանալ Աստծուց։ Եվ մենք ինքներս էլ ենք մեզ բռնացնում, երբ որ մենք դժգոհությամբ ենք լցվում, կամ մեր ներսը այդպես տագնապներ է բարձրանում, մենք զգում ենք, որ մենք Աստծո կամքի մեջ չենք եղբայրներ գույներ։ Տերը չի ուզում, որպեսզի Աստծո զավակը տրտունջներով ապրի, կամ վերջապես տրտմությամբ ապրի։ Տերը սիրում է բոլոր նրանց, այսինքն բոլորին է սիրում, բայց հաճում է բոլոր նրանց, ովքեր նույնիսկ տրտմության մեջ, նույնիսկ նեղության մեջ Աստծուց գոհանալ գիտեն, Տերը օրհնի, սահմանափակում եմ տիրոջ ողորմությամբ, նյութը ասում է, գոհացող անձը իր կյանքի մեջ հոգևոր աճ է նկատում, եթե դու գոհանում ես Աստծուց, վստահ եղիր, որ հոգևոր աճդ ապահովված է, ինչու, որովհետև այս կամ այն իրավիճակը չփոխեց քեզ տկարանելու կամ շրջվելու Աստծուց, այլ հակառակը, դու գոհացար տիրոջից, դու փառավորեցիր քո դժվարության մեջ անգամ Աստված մեծարելով քո բոլոր վիճակների մեջ, և այդտեղ է, որ ինչպես հոպի օրինակը մենք ունենք, որ հոպը իր շրտումներով այդպես էլ չմեղանչեց Աստծո առջև, երբ որ ինքը ցավերի տարապանքների մեջ էր, կինը մոտեցավ նրան և ասեց, դեռ դու գոհանում ես կամ քո Աստծո անունն ես կանչում,
Այոյիր աստո եւ մերիր ամենակարճ ճանապարը, բայց ինչ ասեց հոպը, ասեց դու ովքին անմիտ կնոջ պես ես մտածում, դու աստո անունը փառավորվի, ես պիտի ընթերցեմ Կողոսացիների երկրորդ գլխի 6-7 համարները, ուստի ասում է, ինչպես ընդունեցի Քրիստոս Հիսուս Տերը, այնպես քայլեցեք արմատ կապած, նրա վրա շինված եւ հավատքի մեջ հաստատված, ինչպես սովորեցիք նրա մեջ աճեցեք գոհությունով, նրա մեջ աճեցեք գոհությունով, այսինքն այս տրված առիթը, եղբայրներ, քույրեր, ինչպես սկզբում խոսեցինք, որ մեզ Աստծո խոսքը հասանելի դարձավ, որ Աստծո խոսքը մեզ համար սովորական մարդկային խոսքի պես չեղավ, ապա որպես կենդանի Աստծո խոսք, որ Աստված մեզ իր եկեղեցու վրա դրեց, եկեղեցու վրա մեզ ուղղակի հաստատեց, պատվաստեց, որի միջոցով մեր կյանքի մեջ մեծ հեղաշրջումներ եղավ, մահից դեպի կյանք տեղափոխվելու եղբայրները եւ քույրերը սիրելու, եւ վերջապես մեզ Աստված դրել է մեծ պատիվ տալով մեզ, որպեսզի Աստծո ժողովուրդը գոհության պատարակներ բարձրացնի, սրանք գոհության, շնորհակալության եւ փառաբանության միայն արժանի բաներ են, եղբայրներ, քույրեր, Թող Աստծո անունը փառավորվի, ես շնորհակալ եմ Աստծուց, որ Տերը իմ կյանքի մեջ եւ ձեր բոլորի կյանքի մեջ իսկապես մեծ գործ է կատարել, եղբայրներ, քույրեր, գոհանանք Տիրոջից, փառավորենք իրը, Տերը ողջ։ Տերը սիրում է, նա է իմ զորությունը, Բրիշնու ամրությունը, նա իմ պարիսն է, որին ես կհուսամ, նա է իմ բահանը եւ հույսը փրկության, պարք ես Տեր Աստված պարք հավիտյան, դու իմ կյանքն ու հույսն ես փրկության, Եմ եկի ոտ